Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի ընդդիմադիր պատգամավոր Հայկ Խանոմյանին ծեցի ենթարկելու գործի քննությունը փորձակար է, թե որքանով են մարդու իրավունքները պաշտպանվում Ղարաբաղում։ Ազատության այդ զրույցում ասաց Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանը. Առաջին իսկ որից ուշադրության կենտրոնում եմ պահում հայտարարություններով հանդես եմ եկել, սա այն գործի խակազն է, որը մենք կարող ենք օգտագործել։ Եվ տվյալ գործով բոլորովին վերջերս ընդամենը 4-5 օր առաջ հերթական հայտարարությունը կատարեցի, առաջարկելով տվյալ դեպքում դատախազությանը պարզաբանել, թե ինչպես եղավ, որ նախնական մեղադրանքը արևանգումից փոխվեց խուլիգանության։ Հնարավորինս մատչելի ձևով պարզաբանել ընդ որում։ Եվ 2 օր հետո դատախազությունը հրապարակեց իր պարզաբանումը։ Նույն հայտարարությամբ ես հանձնարարություն ստանձնեցի, նաև իրավական գործընթացի վերջնական հանգուցալուծումից հետո վերջնական գնահատականներ տալ։ Հայկ Խանոմյանին դաժան ծեցի էին ենթարկել այս հունիսի 6-ին, օրը ցերեկով Ստեփանակերտի կենտրոնական հրապարակում ազգային ժողովի շենքի կենտրոնական մուտքի դիմաց, Ղարաբաղի նախագահական նստավայրի եւ կառավարության շենքերի անմիջական հարևանությամբ, թեև տեսախցիկների առկայությանը եւ Խանոմյանի հայտարարությանը, որ ճանաչում է իրեն ծեցի ենթարկող առնվազն 8 հոգուն, սակայն նախաքննական մարմինը մեղադրանք առաջադրեց միայն 4 անձի, ավելին նրանց առաջադրված ծանր մեղադրանքը Ղարաբաղի դատախազությունը հետագայում վերաբորակավորեց խուլիգանություն, ինչի արդյունքում այդ մարդիկ համաներմամբ ազատ արձակվեցին։ Թե ինչու Լեռնային Ղարաբաղի դատախազությունը մեղմեց ընդդիմադիր պատգամավորին, առևանգած եւ դաժան ծեցի ենթարկած մարդկանց մեղադրանքները, իրավապահ մարմինը բավականին ուշագրավ բացատրություն է ներկայացրել։ Արևանգողները իհարկե գիտակցել են, թե ինչ են անում, սակայն դա արել են առանց դիտավորության։ Անձը պետք է գիտակցի մարդուն արևանգելու, այսինքն նրան իր կամքին հակառակ կամ առանց նրա կամքը հաշվի առնելու բնական միկրոսոցիալական միջավայրից դուրս հանելու և մշտական կամ ժամանակավոր բնակության վայրից այլ վայր տեղափոխելու և այնտեղ պահելու հանգամանքը և ցանկանա կատարել այդ գործողությունները։ Տվյալ դեպքում մեղադրյալները գիտակցել են նշված գործողությունները կատարելու հանգամանքները, սակայն չեն ցանկացել տուժողին Հայկ Խանոմյանին պահել այլ վայրում։ Այսինքն նրանց մոտ բացակայել է ուղակի դիտավորության կամային հատկանիշը, ցանկանալը, որն էլ նշանակում է մարդուն առևանգելու հանցագործության ուղակի դիտավորության կամային հատկանիշի բացակայություն, սուբյեկտիվ կողմի բացակայություն, ուստի և առևանգման հանցակազմի բացակայություն, նշված է Լեռնային Ղարաբաղի դատախազության պաշտոնական կայքեջում հրապարակված պարզաբանման մեջ։ Լեռնային Ղարաբաղի օմբուդսմենը այնուամենայնիվ դրական կողմել է տեսնում։ Ողջունել եմ եւ շարունակելու եմ կարևոր համարել այն, որ կոնկրետ այս գործով առաջին մի քանի օրերի ընթացքում բավական թափանցիկ եւ բավական, այսպես, մատչելի էր քնչական մարմինը։ Գնահատելի կարելի է համարել նաեւ այն հանգամանքը, որ օրինակ դատախազությունը շատ բաց խոսեց հասարակության հետ եւ ասեց, սա այն փաստարկները, թե ինչի ենք մենք փոխել։ Թող հասարակությունը գնահատի, մենք կտեսնենք նաեւ հասարակության գնահատականը, ինչպես է դա անցկալվում։ Ձեր մոտ այնպիսի տպավորություն չկա, որ կարծես բոլորը տեղյակ էին, որ այս կոնկրետ դեպքին նորից անդրադառնալով այս մարդիկ համաներում են լինելու եւ հետաբար վերաբորակավորվեց մեղադրանքը։ Իմ գնահատականն ես կարտահայտեմ վերջնական հայտարարությամբ։ Ես սովորություն չունեմ առաջընկնել իրադարձություններից, մենք պետք է իրականությունը հասկանանք։ Հայկ Խանոմյանը ծիծաղելի որակեց դատախազության պարզաբանումը։ Ընդհանրապես կարծում եմ, որ այդ ամբողջ գործողությունները ինձ ծեցելու, առևանգելու եւ այլն, այսպես ասած, պատժելու մշակվել են հենց Բակո Սահակյանի սենյակում եւ նրա համաձայնությամբ, ինչպես նաեւ գործի վերավորակավորմամբ, վերակավորման ամբողջ գործընթացը նույնպես տեղի ունեցել նախագահականում։ Դատախազությունը եւ նախաքննական մարմինը ընդհանրապես կատարել են նախագահականի ցուցումները եւ որպես կատարել են ոչ պրոֆեսիոնալ ձեւով։ Խանոմյանը հավելեց, որ դիմելու են մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ դատարանը Հայաստանին է ճանաչել պատասխանատու Լեռնային Ղարաբաղում մարդու իրավունքների խախտումների համար։ Լեռնային Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը ազատության այդ զրույցում անհիմն է որակել Բակո Սահակյանի հասցեին հնչող մեղադրանքները։